Հարգելյուն կնդիրներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն ակունք ռադիոհանդեսից։ Վեմ ռադիոկայանի եթերում Հասմիկ Գուլակյանի ակունք հեղինակային ռադիոհանդեսն է։ Այսօր դուք կլսեք հայ ռազմիկին բնորոշ հատկանիշները զրույցը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մի շարք օտար գործիչներ պատմության ընթացքում բազմաթիվ գրավոր տեղեկություններ են թողել հայ ռազմիկի բնորոշ հատկանիշների մասին։ Սակավաթիվ են իհարկե հնագույն շրջանի աղբյուրները։ Այդ արձանագրություններն ամենևին էլ մտադրություն չեն ունեցել վերհանելու և պանծացնելու հայ մարտիկին, մանավանդ եթե այդ գրառումների հեղինակները թագավորներ են։ Նրանք պարզապես փորձել են նվաճել հայկական լեռնաշխարը և մշտապես հանդիպել են ժամանակի լավագույն զենքերով զինված հայ պաշտպանների դիմակայությանը։ Եթե հետագա ավելի ուշ ժամանակներում անգամ նրանք կարողացել են տիրել հայոց հայրենիքին, գրավոր վկայել են, թե որքան դժվար էր հայ զինվորին հաղթելը։ Երևան քաղաքի պատմության թանգարանի հնագույն և միջին դարերի պատմության բաժնի վարիչ Անժելա Տերյանը վերջերս ուշագրավ ուսումնասիրություն է հրատարակել հնագույն պատմական վկայություններ հայ ռազմիկի մասին վերնագրով։ Հետազոտության թե թեման և թե նյութը այսօր էլ անչափ արդիական են, որովհետև հայկական երկու հանրապետությունները պատերազմական վիճակում են 1990-ական թվականների սկզբից, և նախնյաց Փարքին արժանի հայ զինվորը շարունակում է կրել նրանց առողջ գեները։ Օտար նվաճողները եկել են ու անցել, հաճախ անհետանալով պատմության կերմաններում։ Իսկ վերջին հազարամյակի մեր թշնամին նույնն է, իր նկարտումներով ու ախորժակով։ Կարծում եմ, Անժելա Տերյան ինքն էլ կհավաստի, որ հնագույն պատմական վկայություններ հայ ռազմիկի մասին փոքրացավալ աշխատությունը, որը տևական պրպտումների արդյունք է, շատ մեծ խորհուրդ ունի նաև 21-րդ դարի հայ զինվորի համար։ Բարև ձեզ, Տիկին Տերյան։ Բարև ձեզ։ Դուք կրկին հիացրել եք ձեր նվիրումով և ընտրած թեմայով։ Ձեր այս վերջին հրատարակությունը ըստիս դասագրքի արժեք ունի յուրաքանչյուր հայ պատանու և երիտասարդի համար։ Կարծում եմ, ավակներն էլ հաճույքով կծանոթանան ձեր հավաքած փաստական նյութին, որովհետև պատմաքաղաքական իրադրության թելադրանքով գիտակից հայ մարդը միշտ էլ խաղաղ աշխատանքը թողել է մի կողմ և ձեռքն առել զենքը, երբ վտանգ է կախվել նրա երկրի ու հայրենիքի գլխին։ Աստվածի լավագույն օրինակը տեսանք 2016 թվականի ապրիլի արճակատման օրերին։ Դուք հավանաբար 2016 թվականից առաջ եք սկսել այս նյութերը հատուկ դասդասել։ Այո։ Շնորհակալ եմ գնահատելու համար գիրքը, աշխատանքը։ Իսկապես շատ երկար ժամանակ ես հավաքում եմ տեղեկություններ, տվյալներ հայ ռազմիկների մասին, և պրպտումները ինձ տարան 4-րդ հազարամյակ։ Շումերական գրավոր աղբյուրներ, Միջագետքի և առաջավոր Ասիայի բոլոր թագավորների, առաջնորդների գրավոր աղբյուրները, որոնք մեզ են հասել, լի են պարծենկոտ հայտարարություններով իրենց արշավանքների մասին, որոնք նրանք կազմակերպել են դեպի հայկական լեռնաշխարհ։ Նրանք իհարկե գրում են իրենց հաջողությունների մասին, բայց միաժամանակ գրում են նաև, թե ինչ հզոր դիմադրության են հանդիպել հայկական լեռնաշխարհը նվաճելու ժամանակ։ Ցավոք, մենք չունենք շատ հնագույն գրավոր աղբյուրներ, որոնք թույլ տային ասելու, որ մեր գրավոր աղբյուրները նույնպես խոսում են հայ ռազմիկի հերոսությունների մասին, բայց օտար թագավորների թողած արձանագրությունները վկայում են հենց այդ մասին։ Հնագույն գրավոր աղբյուրը թույլ է տալիս խոսելու հայ ռազմիկի արիության, քաջության, հերոսության մասին, դրանք, ինչպես նշեցի, շումերական գրավոր աղբյուրներն են, դիցաբանական զրույցները։ Ես ուզում եմ անպայման նշել այդ գրավոր աղբյուրներից երկուսը, շումերական Լուգալբանդա և Էն Մերքար դիցաբանական զրույցը, և Էն Մերքարը և Արատայի Տերը, այս երկու դիցաբանական զրույցներում լավագույնս բնութագրվում է հայ ռազմիկի ոգին։ Առաջին պոեմի հերոսը, Էն Մերքարը, Շումերի Ուրուկ քաղաքի տիրակալը, արշավանք է կազմակերպում դեպի Արատա երկիր։
Եվ ահա հավաքելով զորք, նաև Ուրուկում հայտնի զորավար հերոս Լուգալբանդային, նրանք արշավում են դեպի Արատա։ Անցնելով Բազում լեռներ, Խուրումի լեռները եւ այլ լեռներ, հասնում են Արատային եւ կանգնում են Արատա քաղաքի պարիշների տակ։ Սակայն շատ հետաքրքիր է, որ նրանք չեն կարողանում դվաճել անգամ պարիշներին մոտենալ, որովհետեւ ինչպես պոեմում նշվում է, ինչպես անձրևը ամպից, այնպես էլ նետերը նրանց ուղղությամբ այնքան շատ են գնում, որ նրանք պարզապես ի վիճակի չեն առաջարժվելու։ Ու անցնում է մեկ ամիս, մի քանի ամիս անցնում, տարին է անցնում, այնտեղ պոեմում գրվում է, անգամ նոր բերք է արդեն ստացվում, բայց իրենք դեռ կանգնած են պարիշների տակ, չեն կարողանում քաղաքը նվաճել։ Իսկ հետ դառնալ նրանք չէին կարող, որովհետև Ուրուկում նրանց կդիմավորեին որպես պարտվողների։ Եվ այս պայմաններում պոեմի վերջից հայտնի է դառնում, որ նրանք հաշտության պայմանագիր են կնքել արատացիների հետ եւ կարողացել են այսպես փրկել իրենց պատիվը։ Փաստորեն քաղաքի պաշտպանները այնպես են նրանց նետերով դիմավորել, որ հնարավոր չի եղել մոտենալ պարիշներին անգամ եւ չեն կարողացել նվաճել։ Եվ Արատան ձեռք է բերել վտանգավոր թշնամու համբավ։ Այո, եւ հենց հաջորդ պոեմը, որի մասին ուզում եմ խոսել, «Այն մեր քարը եւ Արատայի տերը», հենց այստեղ այդ մասին գրված է, որ եթե առաջի պոեմում ռազմիկների բախումն է նկարագրում, ապա այստեղ դիվանագիտական պայքար է գնում։ Դարձյալ այս անգամ արդեն Նիպուրի տիրակալը փորձում է նվաճել նորից Արատան, բայց սուրհանդակներ է ուղարկում։ Հաջորդ սուրհանդակը Արատայի տիրակալից է գալիս իրենց, եւ այսպես դիվանագիտական պայքար է գնում, եւ այդ դիվանագիտական պայքարի ուրեմն արդյունքում նաեւ այդ մասին է նշվում, որ Արատան վտանգավոր թշնամի է, դուք շատ վտանգավոր գործ եք ձեռնարկել, շումերներ, չեք կարող մեր երկիրը նվաճել։ Այստեղ մի հետաքրքիր բան կա նաեւ, երբ Արատայի տիրակալը Ուրուկի տիրակալին ասում է, եկեք ասում է, կազմակերպենք երկու հսկա քաջ զինվորների, ռազմիկների մենամարտ, ով որ հաղթեց, նա էլ պատերազմում հաղթող կլինի։ Այս դրվագը հիշեցնում է մեր Սասնա ծռերի դրվագը, երբ որ Սասնա ծերունին դիմելով Մսրամելիքին ասում է, ինչու ենք այսքան արյուն հեղում, եկեք երկու ռազմիկների կրվացնենք, ով որ հաղթեց, նա էլ հաղթող կհանդիսանա։ Այ այստեղ եւ այդ պոեմում եւ Սասնա ծռերում երևում է հենց հայ ժողովրդի, Արարատի երկրի, Արատայի խաղաղասեր բնույթը, որ չեն ուզում իզուր արյուն հեղել։ Կարելի է նաև պայմանավորվածություն ձեռք բերել, կարելի է պայմանագիր կնքել, համաձայնության գալ ինչ-որտեղ, եւ այս պոեմում ինքպես զգացվում է, որ համաձայնության են եկել։ Այստեղ մի հետաքրքիր դրվակ կա նաև, երբ որ Ուրուկի հովանավոր աստվածուհին Ինանան, որը շումերում Ինանա է, հայկական լեռնաշխարհում նա հանդես է գալիս որպես Անահիտ, այն մեր քարը Ուրուկի տիրակալը մտածելու, որ ինքը ունի Ինանայի հովանավորությունը եւ կհաղթի անպայման, արշավանքը դրա համար է կազմակերպվում փաստորեն, սակայն Անահիտ Ինանան իհարկե չէր կարող թույլ տալ, որ իր հովանավորությունը վայելող Արատան, որտեղ սկզնապես նա Արատայի պահապան աստվածուհին էր, չէր կարող թույլ տալ, որ իր հովանավորյալ քաղաքը պարտության մատնվի և գրավվի նրանց կողմից փաստորեն։ Եվ այստեղ ահա նաև Ինանա Անահիտ աստվածուհու հովանավորությամբ արատացիները կարողանում են հաղթել։ Շատ մանրամասն պոեմում այդ մասին գրված է, ես պարզապես նկարագրեցի հետաքրքիր այդ դրվագները։ Ուրիշ ինչ հնագույն աղբյուրներ կարող եք վկայակոչել դեպի հայկական լեռնաշխարհ կատարված արշավանքների մասին։ Դեպի հայկական լեռնաշխարհ կատարված արշավանքներին հիշատակենք նաև խեթական թագավորների արշավանքները, եգիպտական փարավոնների արշավանքները, ինչպես նաև ասորեստանի թագավորների կատարած արշավանքները։ Ինչպես տեսնում ենք, հին աշխարհի բոլոր հզոր պետությունները արշավանք են կազմակերպել դեպի հայկական լեռնաշխարհ։ Սակայն, ինչպես արդեն նշվել է գրքում, հայկական լեռնաշխարհը նվաճելը այնքան էլ հեշտ չի եղել, որովհետև հայկական լեռնաշխարհը, Հայաստանը միշտ ունեցել է հմուտ քարջարի պաշտպաններ, որոնք քարաբար պաշտպանել են իրենց հայրենիքը։ Այդ մասին արդեն խոսեցինք, որ վկայությունները բազմաթիվ են։ Չի կարելի կարծել, թե հայկական լեռնաշխարհը այդ շրջանում միայն պաշտպանվել է, նաև ինքը հավանաբար կազմակերպել է արշավանքներ այլ ուղղություններով։ Խնդրեմ այդ մասին։ Այնուամենայնիվ հայերը խաղաղասեր բնույթ ունեին և անհրաժեշտության դեպքում էին միայն արշավանքներ կազմակերպում։ Այդպիսի արշավանքներից կարող ենք առանձնացնել երկուսը։ Դա Կուտիների կամ Գուտիների արշավանքն է, որը կատարվել է հայկական լեռնաշխարհի հարավային մասերից դեպի Միջագետք, և Հիքսոսների կամ Հաքսոսների արշավանքն է, որը կատարվել է դեպի Արևմուտք, եկեղեցի Եգիպտոս։ Անդրադառնանք առաջինին, Կուտիներին։ Երրորդ հազարամյակի սկզբներին սեմական ցեղերի առաջնորդներից մեկին, Նարամսոնի, հաջողվել է գրավել շումերը և ստեղծել այնտեղ ակադ պետություն,
որը բռնապետությունն է, սա աշխարհի առաջին բռնապետությունն էր Փաստորեն։ Դա ցանկանալով ինքը իրեն Աստված համարել, ստիպում է որպեսզի քրմերը իրեն Աստված համարեն եւ ենթարկվեն իրեն։ Նա փորձում է նույնիսկ ավերել Շումերի հնագույն քաղաքներից մեկում Նիպուրում գտնվող շատ հայտնի տաճարը։ Եվ ահա Շումերի քրմերը եւ քաղաքացիների մեծ մասը օգնության խնդրանքով դիմում են Կուտիներին, հայկական լեռնաշխարհի հարավային մասի բնակիչներին։ Եվ նրանք օգնության են գնում Շումերներին, կազմակերպվում է արշավանք, որը գլխավորում է Էնի Դավիզիրը, եւ այդ արշավանքը հաջողությամբ է ավարտվում։ Նարամսենի դեմ տեղի ունենում ճակատամարտ, ճակատամարտում Նարամսենը սպանվում է, եւ Կուտիները կամ Գուտիները կարողանում են մոտ 100 տարի տիրել Միջագետքի հարավային մասում, ընդ որում այնտեղ ստեղծում են այնպիսի կարգեր, այսպես կոչված ճակատավոր այսօրվա համար դեմոկրատական կարգեր, երբ յուրաքանչյուր մարդ կարող էր իշխանությունը վերցնել իր ձեռքը ցանկերի մեծամասնություն ունենալով, այսինքն բոլոր ժողովուրդների ցեղերի համար այնտեղ ստեղծվում են հավասար պայմաններ։ Ահա այսպեսի հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում Միջագետքում։ Ընդ որում հետաքրքիր է, որ զուգահեռ անցկացնելով այսօրվա հետ կարող ենք ասել, որ այսօր էլ Միջագետքում տեղի ունենում նույն վիճակը։ Այս իսլամական պետության մասնակիցները ինչ վայրագություններ են կատարում այնտեղ, չէ՞, եւ այն ժամանակ էլ նույն բաներ կատարվում, պատկերացրեք։ Եվ այն ժամանակ Շումերները դիմեցին Կուտիներին, հայկական լեռնաշխարհի բնակիչներին, եւ ստացան օգնություն, իսկ այժմ չկա այն ուժը, որը ժագրգրված լինի այնտեղ խաղաղություն տարածելու եւ թույլ տալու, որ ժողովուրդը հանգիստ ապրի այնտեղ։ Այս արշավանքից բացի շատ հետաքրքիր է, որ նաև մասնագետների մեծ ուշադրությունն է գրավել եւ նաև զարմացրել է, դա հայկական լեռնաշխարից կատարված մեկ այլ արշավանք է, որը հայտնի է Հյուքսոսներ կամ Հյուքսոսների արշավանքը դեպի Եգիպտոս անունով։ Այս մասին գրում է եգիպտացի պատմիչ Մանեթոնը, որը 4-րդ դարի պատմիչ է, սակայն օգտվելով տաճարներում պահվող հնագույն գրավոր աղբյուրներից կարողացել է հավաքել ամբողջ տեղեկությունը եւ գրել այդ պատմությունը։ Եվ ահա Մանեթոնը գրում է, որ արևելքից զինված երկաթե զենքերով, երկաթե հագուստներով, նաև ձիերը պաշտպանված երկաթե զրահներով, ուզում եմ շեշտել, լեռնական մարտիկների արշավանք է սկսվել դեպի Եգիպտոս, որը պսակվել է հաջողությամբ։ Եվ այստեղ նույնպես մոտավորապես 100-110 տարի Հյուքսոսները կամ Հիքսոսները, որը բացելով հայ բառն ենք ստանում նաև, կարողացել են ղեկավարել Եգիպտոսը։ Այս արշավանքները միայն արշավանքներ չէին, սրանք նաև տնտեսական, պատմական, քաղաքական մեծ նշանակություն են ունեցել և Եգիպտոսի վրա, և Միջագետքի վրա, որովհետև Հյուքսոս հայերը մի դեպքում, մյուս դեպքում Կուտի իրենց հետ տարել են մշակույթ, քաղաքակրթություն, եւ եթե երկաթի զենքերը, ձիերը, նաեւ պաշտպանական ամրությունները կառուցելու արվեստը, բարիշները կառուցելու արվեստը Հյուքսոսները տարան Եգիպտոս, ապա Միջագետքը տարան, ինչպես վերևում նշեցի արդեն, այսպես կոչված դեմոկրատական կարգեր։ Իսկ հնագիտական պեղումները որքանով են արդարացրել ձեր այդ եզրահանգումները, դուք ծանոթ եք դրանց արդյունքներին։ Իհարկե, Եգիպտոսում կատարված հնագիտական պեղումների ժամանակ հայտնաբերվել են երկաթի զենքեր, օրինակ Միտանի թագավորներից մեկը Տուշրատան, որը նամակ է ուղարկում Ամենհոտեփ 3-րդին, Եգիպտոսի փարավոններից մեկին, թվարկում է, թե ինչ նվերներ է ուղարկել փարավոնին, ընդ որում նշում են նաև, որ 3 դաշույն է ուղարկել երկաթի, երկաթի դաշուն եւ 1 երկաթի դանակ, այսինքն երկաթը գնում էր այստեղից։ Իսկ դա ինչ է նշանակում։ Գիտենք, որ մետաղների մշակման հայրենիքն է Հայաստան։ Հնագիտական պեղումների հարկ է ապացուցում են։ Հնագիտական պեղումների ժամանակ հայտնաբերված սալիկները կավի, այդ գրավոր աղբյուրներն ավելի շատ վկայում այդ մասին, որտեվ պեղումների ժամանակ հայտնաբերված իրեր այնքան էլ, ասենք, աստծո պատկեր են հայտնաբերում, չես կարող ասել դա ինչ աստծո պատկեր է ենթադրել։ Այստեղ ես նյութը նկատի ունեմ։ Դե, ասեցի, երկաթի հայտնաբերվում, որը այնտեղ չկա, փաստորեն բերվել է հայկական լեռնաշխարից։ Տիկինտերյան, մինչ այժմ դուք խոսեցիք շատ հին անցյալում տեղի ունեցած ռազմական գործողությունների մասին, գանք դեպի նոր ժամանակներ, ինչով էր առանձնանում հայկական լեռնաշխարը այդ առումով եւ իր մարտարվեստով։ Ես հիմա այս պահին ուզում եմ խոսել նաև հայկական լեռնաշխարհում ստեղծված մի պետության, Միտանի կամ Խուրի Միտանիի մասին, որտեղ շատ լավ դասակարգված էր ռազմական գործը։ Այնտեղ գույություն ուներ հատուկ ռազմական արիստոկրատիա, ազնվականների երեխաների մի մասը մանկությունից ստանում էր ռազմական կրթություն, լինում էր ռազմական ճամբարներում և իր ամբողջ կյանքը նվիրում էր հայրենիքի պաշտպանությանը։
Այսինքն ես հասկանում եմ այսպես, որ մի տանիում հայրենիքի պաշտպանությունը եղել է սրբազան գործ, եւ յուրաքանչյուր մարդու դա չի տրվել, ամենը դարձել է մասնագիտություն։ Այո, հետո թույլ չեն տվել, որ ամեն մեկը զբաղվի ռազմական գործով, որտեղ դա սրբազան գործ է համարվել, թե հայրենիքի պաշտպանությունը սրբազան գործ էր։ Վախկոտը, թույլը ինչ գործ ուներ հայրենիքի պաշտպանության։ Հիվանդը, հիվանդը, այո, նրանք միայն կարող էին դավաճանել։ Մի տանիում հենց այդ ռազմական վերնախավը կամ արիստոկրատիան էլիտան կոչվում էր Մարիանի, իսկ Մարիանին առաջնորդ ռազմիկ իմաստներն ունի։ Եվ այս իմաստով Մարիանիները այնպիսի կռվողներ են եղել, որ եգիպտական փարավոնները նրանց մասին մեծ գովեստով են խոսում։ Նրանք իրենց արձանագրություններում նշում են, որ գերի վերցրել 3 Մարիանի, 5 Մարիանի, ամենամեծ թիվը, որ նշվում է նրանց արձանագրության մեջ, 500 թիվն է։ Իսկ սա ինչ է նշանակում, որ այդ Մարիանիները, այդ ազնվական ռազմիկները երբեք գերի չեն հանձնվել, նրանք գերադասում են մեռնել, քան գերի հանձնվել։ Եվ այդ պատճառով էլ փարավոնը իր արձանագրության մեջ նշել է, որ 3 Մարիանի է գերի վերցրել։ Դա շատ մեծ բան է եղել իրենց համար։ Ահա այսպեսին են եղել մեր պապերը, մեր հայրերը, որոնք կարողացել են պաշտպանել մեր երկիրը։ Իսկապես հայրենիքի պաշտպանությունը սրբազան գործ է եղել, եւ ամեն մարդու չէր կարելի վստահել այն։ Մի քիչ առաջ գալով ասենք, որ Ասորիստանի թագավորները, գիտենք, որ 2-րդ հազարամյակի վերջերին արդեն ստեղծվեց Ասորիստան պետությունը, դեռևս մենք Արարատ Ուրարտու պետություն չունենք, կան հայկական ցեղեր, կան Նաիրի, Արմեշուպրիա պետությունները, պետական կազմավորումները, նրանք նույնպես փորձում են իհարկե նվաճել հայկական լեռնաշխարհը, ընդ որում ասեմ, որ Ասորիստանի թագավորները ահավոր դաժան էին, նրանք ոչ միայն կոտորում էին, թալանում էին, այնպիսի տեղեկություններ կան պատմության մեջ, թե ինչ դաժանությամբ են վերաբերվել իրենց արշավանքների ժամանակ ժողովրդի հանդեպ, սարսափում ես, թուրքերին հավասար ինչ-որ մի բան եմ տեսնում ես այդտեղ։ Սակայն այդքանից հետո նրանք շատ հետաքրքիր բաներ են գրում իրենց արձանագրություններում։ Օրինակ, նրանցից մեկը, Թիգլատ-Պալասարը, ներերություն, գրում է, որ ինք արշավանք է կազմակերպել մի երկրի դեմ, այսպես է գրում. «Այդ երկիրը ընդարձակ, անծանոթ ու երբևէ չնվաճված երկիր է, որի շատ ճանապարհներին ոտք չեն դրել այլ երկրների թագավորներ»։ Այսինքն միշտ չէ, որ հաջողվել է խորքերը թափանցել երկրի, եւ ահա ինքը փորձում է թափանցել խորքերը երկրի։ Մեկ այլ թագավոր Ասորիստանի, Թիգուլթին Նինուրթան, իր արձանագրությունից մեկում վկայում է Նաիրցի մարտիկների հանդուգն քաջության ու մարտական ոգու մասին։ Մեկ այլ թագավոր գրում է, որ ինքը պատանդ է վերցրել Նաիրի երկրների թագավորների հպարտ որդիներին։ Տեսնում եք, որ նա հպարտ է անվանում պարտվող կողմին, չէ՞, զավակներին փաստորեն։ Մեկ ուրիշը գրում է, իմ հպատ շնամիներին հաղթեցի։ Մի խոսքով տեսնում ենք, որ իսկապես շատ պատվով կռվել են հայ ռազմիկները։ Եվ ահա Ասորիստանի դեմ մղված պայքարի ժամանակ էլ կազմավորվում է Արարատ Ուրարտու պետությունը, որը ես ուզում եմ անվանել նաև Արամյան արքայատոմի ժամանակաշրջանի Հայաստան, ինչպես ասում են Երևանդունների ժամանակաշրջան, Արտաշեսյանների ժամանակաշրջան, որպեսզի Արարատ Ուրարտուն ինչ որտեղ դուրս գա եւ պատմության հետ կապվում են ասում, չէ՞։ Դե, նաև այդպես բիայնի լիրեր ասում, բիայնային ասում, սակայն մենք կարող ենք նաև, ինչպես որ Արտաշեսյանների ժամանակ առաջին թագավորը անով կոչում են, կարող ենք այս ժամանակաշրջանը նաև կոչել Արամյան ժամանակաշրջան կամ Արարատ Ուրարտու, ինչպես ուզում ենք, այդպես էլ կարող ենք ներկայացնել։ Եվ ուրեմն Ասորիստանի դեմ մղված պայքարում էլ կազմավորվում է Արարատ Ուրարտու պետությունը, որի թագավորներ Արամեն, Սարդուրին, Մենուան, Արգիշտին, Ռուսան շատ հաջող պատերազմներ են ուղղում ասորիստանցիների դեմ եւ բազմաթիվ հաղթանակներ տանում, իհարկե։ Այդ մասին իհարկե շատ-շատ տեղեկություններ կան արդեն պատմության մեջ, արձանագրություններում այդ մասին նշում են անգամ իրենք, հենց ասորիստանցիները, օրինակ շատ հետաքրքիր է, ասորական թագավոր Սալմանասար 3-րդի զորահրամանատարներից մեկի արձանագրությունը, որը Արգիշտի առաջնի մասին գրելով գրում է Շամշելուն. Արգիշտի ուրարտացու անունը սարսափելի է որպես ծանր հողմ, իսկ նրա ուժերը մեծականակ են։ Պաստորեն իրենք են իրենց արձանագրություններում այդ սուղ տողերում նաև գրում հայերի ռազմական պատրաստվածության, հերոսության, քաջության մասին։ Իսկ հայերի այդ հատկանիշները ինչպես են դրսևորվել հետագա շրջանի արդեն գանք միջնադար մղած ճակատամարտերում, ազատագրական պատերազմներում։
Եկեք անդրադառնանք նաև Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքներին, որտեղ շատ հետաքրքիր են դրվագներ ունենք կապված հայ ռազմիկների հետ։ 334 թվականին գիտենք, որ Ալեքսանդր Մակեդոնացին սկսեց իր արևելյան արշավանքները, եւ 333 թվականին արդեն տեղի ունեցավ Իսոսի ճակատամարտը Կիլիկիայում։ Պարսիկների դեմ դարի 3-րդի բանակում կռվում էր նաև հայկական Հեծելազորը Վահե Հայկազոտու գլխավորությամբ։ Այս ճակատամարտում իհարկե Ալեքսանդր Մակեդոնացին հաղթանակ տարավ, հայերը այստեղ կռվում էին ձախթևում, կռվեցին շատ քաջաբար, Վահեն զոհվեց իհարկե, այս ճակատամարտը ավարտվեց Ալեքսանդրի հաղթանակով։ Հաջորդ ճակատամարտը տեղի ունեցավ 331 թվականին Գագուամելայի դաշտում, սա արդեն ասորիքում էր, այստեղ նույնպես հայերը կռվում էին պարսիկների կողմից, և այստեղ արդեն հայերին Հեծելազորը և հետևակը կռվում էին Էմբասի և Միհրվաշտի գլխավորությամբ։ Այս անգամ արդեն հայերը կռվում էին աջթևում, պաստորեն։ Շատ հետաքրքիր էր, որ ամբողջ ճակատամարտից հետո պարսիկները նորից պարտություն գրեցին, նահանջեցին, դարի 3-րդը փախավ ռազմիդաշտից, թողնելով այդտեղ գիտենք, որ կան անոցը իր ամբողջ հարազատներին, Ալեքսանդրը հետևեց դարի 3-րդի, որպեսզի նրան գերի վերցնի, և ահա, երբ որ պետք է ինքը գերի վերցնա դարի 3-րդին, լուր է հասնում, որ Պարմենյոն զորավարը, որը կռվում է հայերի դեմ, օգնություն է խնդրում, արդեն օրը վերջանում է, ռազմաճակատը արդեն ավարտվել է, բայց հայերը մինչև վերջ կռվել են, և օգնություն է խնդրում Ալեքսանդրից, Ալեքսանդրը շատ զայրացած, որ պաստորին ինքը հիմա պետք է բռներ դարի 3-րդին, բայց չի կարողանում բռնել, որտեղ ընդեղ Պարմենյոնը իր զորավարներից մեկը օգնություն է խնդրում, և արագ ընթացքի ժամանակ հետ է շրջվում ու գալիս է Պարմենյոնին օգնության։ Եվ ինչ է տեսնում, դանդաղ հայկական զորքը կռվելով նահանջում է, և շատ հետաքրքիր մի բան է կատարվում հենց Ալեքսանդրի աչքի առջև, դանդաղ նահանջող զորքը կարողանում է հետ շրջվել և հարցակվել հենց Ալեքսանդրի վրա, այո, հենց օգնության եկած Ալեքսանդրի զորքերի վրա, ոչ միայն Ալեքսանդրի զորքին, այլ նաև Պարմենյոնի, իր մեջ ուժ է գտնում երկու ճակատով կռվելու, և դանդաղ նահանջում է, և կարողանում է հաղթանակով ավարտել ճակատամարտը, ինչպես գիտենք, մեր հայերը կարողացան նահանջել, հաջող կերպով հասան Հայաստան, իսկ այնուհետև Հայաստանը հռչակեցին նաև, որպես անկախ պետություն արդեն որևէ մեկից։ Այսպիսի դրվագներ ունենք նաև այդ ժամանակաշրջանում։ Այնուհետև մենք գիտենք, որ Տիգրանի ժամանակ հայկական զորքը շատ մեծ հաջողությունների հասավ։ Այստեղ Արածանի ճակատամարտի մասին կարելի է խոսել, որը իսկապես հռոմեացիների առաջին պարտությունն էր, դա հռոմեացիների առաջին ցանկություններ նվաճել արևելքը, Լուկոլոսին ուղարկել էին նվաճելու արևելքը։ Տիգրանակերտը գրավելուց հետո, դա 68 թվականն էր, նա կարծում էր, որ հեշտությամբ ինքը կարող է նաև նվաճել ամբողջ Հայաստանը։ Եվ ահա, չեմ ուզում մանրացնել, բոլորը գիտեն այդ մասին, պաստորին Տիգրան մեծը նույնպես շատ հետաքրքիր տակտիկա ընտրեց, այսպես ասած, և կարողացավ մաշեցնել, այսպես ասած, հյուծել, այո, հռոմեական զորքին Արտաշատի մոտ ու Արածանի գետի մոտ արդեն ճակատամարտը եղավ, որտեղ Լուկոլոսը պարտություն գրեց։ Այս տակտիկան ի միջայլոց հետագայում Կուտուզովը օգտագործեց Բարադինոյի ճակատամարտի ժամանակ, երբ ասում էր, մենք այստեղ պարտվելու ռուսաստանը չենք տալիս, նույն բանը փաստորեն 2000 տարի առաջ Տիգրան մեծն էր կիրառել փաստորեն, թշնամուն քաշել երկրի խորքը և վճռական ճակատամարտում ջարջախել նրան։ Այսպիսի դրվագները շատ-շատ են հայոց պատմության մեջ, ընդ որում շատ հետաքրքիր է, որ հայ ռազմիկներ, հայ զորավարներ կան, որոնք որ կռվել են ոչ միայն Հայաստանի համար, այլ նաև օտար երկրների համար։ Գիտենք, որ Ասորիստանում, Բաբելոնում եղել է հայ զորավար, Դարեհի զորավարներից շատերը եղել են հայեր, այնպես որ բիզանդական զորքերի մասին այլևս չենք խոսում, այո, չենք խոսում, որովհետև հիմնականում հայկական Հեծելազորներ են տեղ գործում, նույնիսկ նաև թուրքական զորքերի մասին, Ենիչերները ովքեր էին, էլի քրիստոնյա հայ երեխաներ և այլ քրիստոնյաներ, որոնք կռվում էին ցավոք իրենց պապերի, իրենց հայրերի դեմ։ Դա արդեն մի քիչ այլ թեմա է, որովհետև այստեղ չիմացության և դաստիարակության խնդիրներ են ծագում, թեման իսկապես այլ է։ Տիկին Տերյան, ձեր այդ ուսումնասիրության մեջ դուք ներառել եք նաև սվաստիկայի և խաչի մասին ձեր ուսումնասիրությունները, ինչով են նրանք առնչվում հայ զինվորի հանրահայտ հատկանիշներին։ Այստեղ հնագիտական պեղումներից կարող ենք խոսել, որտեղ հնագիտական պեղումների ժամանակ հայտնաբերվել են ռազմիկների դամբարաններ, բացահայտ ռազմիկի դամբարաններ են դրանք, որտեղ հայտնաբերվել են սվաստիկայով շատ իրեր, դրանք կարող են լինել սուր, թրիպատյան, ճակատակալներ, զրահաշապիկներ, զենքեր, որոնց վրա մեծ քանակությամբ ու մեծ առատությամբ պատկերված է սվաստիկա։
նաև խաչ իմիջայլոց։ Երկուսն էլ եղել են հայ ռազմիկների սիրված խորհրդանիշները և մեծ քանակությամբ պատկերվել են հայ ռազմիկների զենքերին։ Հիշենք նաև Սասունցի Դավթին, խաչ պատերազմին հենց սվաստիկա է եղել, որտեղ դա նույնպես դա է ապացուցում։ Սվաստիկան միշտ եղել է փաստորեն և քրիստոնեությունից առաջ և քրիստոնեությունից հետո հայերը միշտ օգտագործել են սվաստիկա, դրանք պատկերել են ոչ միայն զենքերին, զարդերին, այլ նաև պարիսպների վրա, գիտենք որ Անիի պարիսպի վրա գոյություն ունի սվաստիկայի պատկեր, այնուհետև մեր մանրանկարչության մեջ նույնպես հանդիպում ենք բազմաթիվ պատկերներ սվաստիկայի, ընդ որում սվաստիկան արևի խորհրդանիշն է, կարելի ասել, արարչի, արևի խորհրդանիշն է, որովհետև իր պտույտներով ինքը արևի ճառագայթներ է հիշեցնում, աջ ու ձախ թեքումները, այդ աջ ու ձախ թեքումների մասին բազմաթիվ բացատրություններ կան, աջ թեքումը ասում են հաջողության նշան է, ձախը անհաջողության կամ էլ արական, իգական նշանակություն ունեն, ես կարծում եմ, որ սա պարզապես ին յան, այդ դրական բացասական համադրությունն է, հակադրությունը, դա է նաև նշանավորում, սվաստիկայի մասին կարող ենք նաև ասել, որ 30-ական թվականներին ֆաշիստները Գերմանիայում իշխանության գլուխ անցնելով վերցրեցին սվաստիկան որպես իրենց խորհրդանիշ, իհարկե իրենց համարելով արիացիներ, և այսօր սվաստիկայի հանդեպ տեսնում ենք, թե ինչ վատ բացասական վերաբերմունք կա, սակայն կարծում եմ մենք ամեն ինչ պետք է անենք, որ ցույց տանք, որ սվաստիկան արևի խորհրդանիշ է ընդամենը և օգտագործվել է ոչ մարդասիրական նպատակների համար։ Այդ խորհրդանիշը զուտ հայկական չէ ըստ իս, որովհետև երբ որ ցանոթանում ես հենց թեկուզ հնդկական արվեստին, այնտեղ նույնպես դրա բազմաթիվ դրսևորումներ կան, հավանաբար դա հնդեվրոպական է կամ… Ուրեմն սվաստիկայի պատկերներ հայտնաբերվել են նաև միջագետքում, հայտնաբերվել են նաև Իրանում, Հնդկաստանում, սակայն երբ որ համեմատում ենք հայտնաբերված նյութը, նկատում ենք, որ հայկական սվաստիկաները, որոնք պատկերված են Գեղամա և Սյունյաց ժառապատկերներին, շատ ավելի հին են, քան Հնդկաստանում, Իրանում, միջագետքում հայտնաբերվածները, այնպես որ թվագրության առումով մոտավորապես մեր ժառապատկերները գիտենք, որ թվագրվում են 7-ից 5-րդ հազարամյակներով, նույնիսկ ավելի վաղ են թվագրում, մենք ընդունենք այդ թվականը, իսկ Իրանում, Հնդկաստանում հայտնաբերվածը 2-րդ հազարամյակից է սկսվում են, այսինքն 4000 տարվա են։ Հետո Հայաստանում սվաստիկան հանդիպում ենք բազմապիսի ձևերով, միոլոր, բազմոլոր, ճյուղավորումը նույնիսկ ճյուղավորվում է, որը չենք նկատում այլ երկրներից հայտնաբերված սվաստիկաներում։ Այս բոլորը թույլ են տալիս ասելու, որ սվաստիկան արիական ցեղի խորհրդանիշն է, իսկ քանի որ հայկական լեզուաշխարհը նաև հնդեվրոպացիների կամ արիական ցեղի նախահայրենիքն է, բնականաբար սվաստիկայի հիմքերը պետք է փնտրել հենց հայկական լեզուաշխարհում։ Ուշագրավ է ըստ իս նաև խաչի պատկերը, որովհետև խաչի միայն քրիստոնեության հետ չի առնչվում և նախաքրիստոնեական ժամանակներից բազմաթիվ խաչեր են հայտնի, հատկապես հավասարաթև խաչեր։ Սվաստիկայի հետ միաժամանակ քնագիտական պեղումների ժամանակ հայտնաբերվել են նաև խաչի պատկերներ։ Խաչը նույնպես անսահմանություն է ցույց տալիս, չէ՞, սվաստիկայի թևերը ինչքան ուզում ես կարող ես շարունակել, նույն բանը խաչի դեպքում է, թևերը կարող ես շարունակել եւ ուղղահայաց եւ հորիզոնական փաստորեն, այնպես որ սա նույնպես անսահմանություն է ցույց տալիս, նաեւ ճառագայթներ, արևի ճառագայթների տպավորություն է թողնում եւ բնական կողմերներ, չէ՞, կարծես թե ցույց է տալիս, այո, հորիզոնականը ցույց է տալիս երկրային կյանքը, ուղղահայացը երկնային կյանքը, այսպիսի բացատրություններ կան իհարկե, բայց ամեն դեպքում սա նույնպես արարչի խորհրդանիշն է, արևի արարչի խորհրդանիշն է, որ անսահմանորեն կարող է շարունակել։ Անսահմանորեն շարունակելու դեպքում այդ ամենի մենք հանգում ենք նաև հայերի հարատևության գաղտնիքին։ Ձեր կարծիքով ինչով է բացատրվում, որովհետև որևէ բնական կամ հասարակական գիտության օրինաչափություններով կամ օրենքներով դժվար է բացատրել և պատասխանել այն հարցին, թե ինչպես պատահեց, որ հայերի ժամանակակիցները ավելի երիտասարդ ազգերը պարզապես պատմության թատերաբեմից անհետացան, իսկ անցնելով այսպիսի դաժան ճանապարհ, հայերը ոչ միայն կարողացան պահպանել իրենց, այլև այսօր ունեն հայկական երկու պետություններ, ոչինչ որ ծանրագույն ժամանակներ են այսօր Հայաստանի այդ հանրապետությունների համար, հայկական այդ հանրապետությունների համար, բայց փաստ է, որ հայը ոչ միայն գոյատևում է, այլև ստեղծագործում է։ Այո, իսկապես զարմանալի է, շատ զարմանալի է,
հաճախ ես ինքսել պատմաբան լինելով, ուսումնասիրելով այս ամենը, զարմանում եմ, որ մենք կարողացել ենք գոյատևել։ Ես այստեղ ինչ-որ առաջական մի բան եմ տեսնում նաև, կարծես հենց այնպես չի այս բոլորը, մենք ինչ-որ ասելիք ունենք աշխարհին, ինչ-որ տալիք ունենք աշխարհին, և ընդհանրապես հայ ազգը մենք նկատում ենք, որ անընդհատ տալիս է, ինքը շատ քիչ է ընդունում։ Եվ մշակույթ, քաղաքակրթություն, անգամ գեներ է տալիս ուրիշներին, բայց այդ արքերը, որ իր համար պահպանած է, շատ ավելին է և շատ ավելի կարևոր է, քան այն, որ տալիս է ուրիշներին, որովհետև շատ զարմանալիորեն, օրինակ այսօր հայկական լեռնաշխարհի մի մասում, Արևմտյան Հայաստանում ապրում են քրդեր, թուրքեր, չէ՞, բայց մենք չենք տեսնում, որ նրանք մշակույթ ստեղծեն։ Նրանք ընդհակառակը, այնտեղ ստեղծված մշակույթը փորձում են սպառել, ներկայացնել որպես իրենցը, նույն ադրբեջանցիները, թուրքերը փորձում են մեր ստեղծածը ներկայացնել, իրենք ոչինչ չեն տալիս, չնայած ինչ որտեղ նաև ունեն մեր գեները, շատ զարմանալի է, չէ՞, մենք քրդացած, թուրքացած, ադրբեջանցի դարձած շատ հայեր ունենք, բայց նրանք չեն կարող ձևավորվել, չեն կարողանում այնպեսի մշակութային ինչ-որ բան ստեղծել, որը կստեղծեն, այսինքն Հայաստանում հայկական միջավայրում ապրելով, ինչ-որ բան նրանց խանգարում է, չգիտես ինչ իհարկե, խանգարում է նրանց ստեղծել, ամբողջովին բացվել, սա իսկապես զարմանալի երևույթ է, սակայն ես մտածում եմ, որ սա այսպես էլ պետք է լիներ, որովհետև դա երևի մեզ իր վերուստ տրված է, նաև ասեմ, որ մենք կարողանանք ստեղծել ու նաև ինչ-որ ձևով պահպանել, մենք ասելիք ունենք աշխարհին, մենք դեռ շատ բան պիտի ասենք աշխարհին, այնպես որ մեր շարունակությունը ես համոզված եմ շատ լավ է լինելու։ Հայաստանը իսկապես մեծ երկիր էր, հիշենք, որ միջերկրական ծովից մինչև Կասպից ծով, մինչև Եփրատի ափեր, միջագետքի հյուսային մաս, հյուսային միջագետքը նույնպես հայկական միջագետք է կոչվում, Սև ծովից մինչև այդտեղ, այս հսկայական տարածքում ապրում էին հայկական ցեղեր, և ահա Թշնամին, երբ որ հարձակվում էր, դե միշտ չէ, որ կարողացել ենք դիմադրել, իհարկե եղել են նաև պահեր, որ մենք պարտություն ենք կրել, և ստիպված ենք եղել նույնիսկ թողնել մեր երկրները, զարմանալի բան է, որ հիմնականում մեզ թույլ չէին տալիս ապրել մեր տարածքում, երբ որ Թշնամին գրավում էր մեր տարածքը, փորձում էր մեզ քշել այնտեղից, որպեսզի ինքը վերցնի այդ տարածքը, եւ ահա այդ տարածքում հայկական ցեղերը իհարկե տեղաշարժվում էին, նրանք մի տեղից տեղաշարժվելով ասենք հայտնվում էին մեկ այլ տեղում, սակայն հայկական լեռնաշխարհի Հայաստանի սահմաններում էր կատարվում այդ տեղաշարժը, եւ մարդը չէր կտրվում իր հողից, այսինքն շարունակում էր, այո, նա շարունակում էր գոյատևել, արարել, ստեղծել հենց իր հողի վրա, որը ասեմ, որ նրան ուժ էր տալիս իսկապես, եւ ահա այս պայմաններում հայ մարդը չէր կարողանում էր նորից ստեղծագործել, արարել, տարածքը մեզ նաև մեծ ուժ է տվել փաստորեն, իսկ հիմա մենք այս փոքր տարածքում իսկապես շատ վտանգված է մեր ինքնությունը, մեր գոյությունը, և մենք պետք է աշխատենք տարածվել, եթե չտարածվենք, ես չեմ կարծում մենք կարողանանք այս փոքր տարածքում երկար ժամանակով դիմանալ, որտեղ տնտեսական, պատմական, այս շրջափակումը ամեն ինչ ազդում է մարդկանց հոգեբանության վրա, չէ՞, սկսվում է արտագաղ, չեն կարողանում իրենց դրսևորել այստեղ, փոքր տարածքի վրա ամեն դեպքում հնարավոր չէ երկար ժամանակ գոյատևել, որտեղ մեր շրջապատող երկրները, որոնք վերացել են, փոքր են եղել մեզնից, տարածքով փոքր են եղել, և հաճախ մի ճակատամարտում պարտվելուց հետո, օրինակ Բաբելոնը, Ասորեստանը, Նինվեն գրավելուց հետո Ասորեստանը վերացավ որպես պետություն, դե հսկայական պետություններ, նույնը Բաբելոնի հարցում, նրանք Հայաստանի համար փոքր պետություններ էին, և ահա նրանք ինչ որտեղ վերացան, խաթին ընդհանրապես չկա։ Այ այսպիսի դեպքերում պետք է մտածենք, որ այսօրվա մեր Հայաստանը պետք է լինի այն հիմքը, որի հիման վրա մենք կարողանանք նորից ընդարձակվել, անպայման մեզ պետք է ընդարձակվել, և հող տալ, չգիտեմ ինչ, այս բոլորը պետք է մոռանալ, ընդհակառակը պետք է մենք կարողանանք մեր հայրենիքին տեր կանգնել, ամբողջ հայկական լեռնաշխարհին և շրջակա տարածքներին, որոնք սպասում են մեզ, իսկապես այնտեղ խնագիտական շատ հուշարձաններ կան, հիշենք վերջերս Պորտասարի պատմությունը, թուրքը չի կարող ասել, որ սա իմ մշակույթն է, քուրդը չի կարող ասել, որ սա իմ մշակույթն է, չէ, իսկ մենք հպարտորին ասում ենք, որ դա մենք ենք ստեղծել, ուրեմն դա մեր տարածքն է եղել, և այդ տարածքները և նման էլ տարածքներ մեզ են սպասում, և այս բոլորը պետք է կատարի մեր ռազմիկը, որը վարձում են, որ իսկապես ի վիճակի է նման բան անելու, մեզ պետք է միայն կազմակերպվածություն, լավ ղեկավարություն, որը կարողանա կազմակերպել ամբողջ հայերին, և ընդհանրապես եկեք մտածենք, որ ոչ միայն Հայաստանի բնակչությունն է այսօրվա, որ ասում ենք 3 միլիոն է կամ 3 միլիոն Ռուսաստան, Ամերիկա չի, մենք նաև ունենք մահմեդականացած հայեր, որոնք սպասում են մեր վերադարձին, նրանց մասին էլ պետք է մտածենք, և ընդհանրապես Հայաստանի ղեկավարները, Հայաստանի իշխանությունները շատ մեծ գործ ունեն անելու, պետք է գիտակցել, որ իսկապես շատ մեծ բան կա անելու Հայաստանի համար, պետք է ուղղակի լավ պատմություն իմանալ, շատ լավ պատրաստված լինել, որ կարողանան այդ բոլոր հարցերի պատասխանները ստանալ։
Տիկին Տերյան, հրատարակելով այս ուսումնասիրությունը, դուք վստահաբար արդիական հարցեր եք նաև ուզեցել լուծել։ Խնդրեմ դրա արդիական նշանակության մասին։ Հայամատության մեջ ասենք, որ հայ ռազմիկը ոչ միայն 6000 տարի առաջ էր կռվում քաջաբար, այլ նաև այսօր է կռվում, դա զարմանալի է իսկապես։ Միշտ հայ ռազմիկը կարողացել է կռվել։ Վկան Սադարապատի ճակատամարտներ, որտեղ անհուսալի թվացող պայմաններում հայերը կարողացան հաղթանակ տանել։ Վկան Արցախյան պատերազմներ, մի քանի անգամ գերակշռող ուժերի դեմ կարողացան հաղթանակ տանել։ Ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ նույնպես։ Եվ այս բոլորը վկայում են, որ հայ ռազմիկը ի վիճակի է լուծելու հարցերը։ Հայ ռազմիկի լավագույն օրինակ որպես այսօր ես կարող եմ բերել Սարգիս Ստեփանյանի օրինակը, որը, ինչպես գիտենք, Արցախյան պատերազմում վիրավորվեց, ընդ որում վիրավորվեց այնպես, որ կարելի էր մտածել, որ նա արդեն շարքից դուրս կգա, բայց նա գիտենք, որ կարողացավ ուժ գտնել իր մեջ և այսօր կարողանում է նույնիսկ մասնակցել մրցումների և հաղթել աշխարհի չեմպիոնի։ Այո, ինչ կարող ենք ասել այսքանից հետո, որ հայ ռազմիկը աշխարհի լավագույն ռազմիկներից մեկն է, որին հնարավոր չի հաղթել։ Ինչպես տեսանք, այդ մասին անգամ հին աշխարհի տիրակալներն են նշում։ Եվ հայ ռազմիկը նաև կարող է պաշտպանել ոչ միայն իր հողը, իր հայրենիքը, այլ նաև պատասխան հարված հասցնել թշնամուն, եթե դրա անհրաժեշտությունը կա, անհրաժեշտ պահին։ Այս ամենը անչափ հետաքրքիր էր, իսկ հիմա դուք ինչ գործով եք զբաղված, ինչով եք մեզ ուրախացնելու մոտ ապագայում։ Շատ հետաքրքիր իմ կարծիքով աշխատություն եմ արդեն ավարտել, շուտով կտպագրվի Հայոց հնագույն աստվածները։ Եթե մենք այսքան հին ենք, 6-7000 տարվա պատմություն ունենք, բնականաբար պետք է ունենանք նաև մեր հնագույն աստվածները, որոնք պետք է ասել, որ միշտ մեզ հետ են։ Օրինակ Անահիտ Ինանան, տեսանք ինչպես օգնեց արատացիներին, այդ աստվածները միշտ մեզ հետ են։ Եվ շատ հետաքրքիր փաստեր կա, միջագետքի աստվածները, Հայան, Ինանան, ինչպես տեսանք, Ութուն, այս աստվածները, որոնք հայկական չէին համարվում, պարզվում է Արատայի աստվածներն են եղել, իսկ Արատան գիտենք, որ հայկական լեռնաշխարհում ստեղծված պետական կազմավորումներից մեկն էր։ Այնպես որ սկսելով հնագույն շրջանից հասնում են մինչև քրիստոնեության ընդունում, մեր աստվածների մասին շատ հետաքրքիր, ընդ որում ասեմ, որ հիմնվել եմ հիմնականում շումերական դիցաբանության վրա, իսկ այդ դիցաբանությունը պատասխանում է շատ հարցերի, որոնք հետաքրքրում են մարդուն, մարդու ստեղծում, մարդու արարում, ինչու ստեղծվեց մարդը, ինչի համար, ինչպես, շատ հետաքրքիր հարցերի պատասխաններ մենք ստանում ենք շումերական դիցաբանությունից։ Ես այդ ամբողջ նյութը փորձել եմ օգտագործել իմ աշխատության մեջ։ Ակունք ռադիոհանդեսյանունից մաղթում եմ ձեզ ամենայն բարիք։ Շնորհակալ եմ։ Իսկ այսօր շնորհակալություն այս հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ։ Սիրելի հայրենակիցներ, դուք լսեցիք հայ ռազմիկին բնորոշ հատկանիշները զրույցը։ Մեր ձայնասրահում էր Երևան քաղաքի պատմության թանգարանի հնագույն և միջին դարերի պատմության բաժնի վարիչ Անժելա Տերյանը։ Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրենք ձայնագրություն «Ակունք» ռադիոհանդեսից, հեղինակ Հասմիկ Գուլակյան։